Գնում են, ռումբան կետ բաժակա բարձրացնում, Վրեժին ասում է՝ «Պապայի կենդանի կերած որ մի հատ ասում է, պապա սաղա»։ Ախպեր, պապա սաղա, ասում է, ապե վերջի 40 տարին բերդն է։ Վերջի 40։ Ասում է, խի, ասում է, ապե մամային ա խփել։ Էս Ռումոն ասում է, խի, ասում է, մտը ձեթում դուրս են գալիս մամայի ատնաշենի, ոնց որ պապայի նկատմամբ լավ ասում է։ Էլ չի ասում, էդի երրորդ մաման ա։ Երկուսին դանդել ա։ 40 տարի վերջ ա, վերջի, Վրեժերի մոռացել ա, բա։ Ճայն ասում է, ախպի, դու պապան սաղա, այդտեղ բերենք, ասում է, ախպի, բանը։ Ու դուրս են գալիս Ճայն ու Վրեժն ու մեր Ռուբոն գնում են կոշիկ աղուտ։ Կոշիկ աղուտ, պապային բերելու։ Ոչ, մտնում են, դե իմ վախտեր ինչ կոշիկ աղուտ, ինչ միլիցիա, ինչ բան։ Դե եկել ենք պապային տանենք, դե պապա ասում է, չեմ գալի, ապե։ Էս պապան ինչի՞ց ա խաբարարը, որ դե հեղափոխություն ա, բան ա։ Ինձ 40 տարի, ինձ ռոջի 3 տարի կազման ա։ Ես հաշվում եմ, 3 տարի ունեմ։ Էս Վրեժը վախարա, ապե ոնց ասում ա, ախպերն են եկել, ախպերն են մոտից պատվայիր ես անում, բա։ Վերջը պապային քաշ են տալիս բերում են։ Պապային քաշ են տալիս բերում են, հիմա ամբողջ հասները լիք ընկեր ունի։ Ընդ սակում են, բա մենք, ապե, բա մենք։ Էս ասում է, ձեզ ես վաղ գանք, ախպերներ։ Ախպերություն։